Աստվածաշնչյան ընթերցանություն ամեն առավոտ, հունիսի 26 Դու էլ մեզ նման եղար, Եսայիա մարգարեություն 14:10 Ինչպիսին կլինի ճշմարտության ճանապարհից շեղվածների վիճակը, երբ նրանց մերկացված հոգիները կանգնեն Արարչի առաջ, կտանեն արդյոք իրենց ուղղված ձայնը, ինձանից հեռու գնացեք դուք անօրենություն գործողներ, դուք մերժեցիք ինձ, իսկ այժմ ես եմ մերժում ձեզ, դուք անառակացաք ու հեռացաք ինձանից, իսկ հիմա ես եմ իմ երեսը ձեզանից դարձնում և ձեզ ցույց չեմ տա իմ ողորմությունը, ինչպիսին է լինելու նրանց խայտառակությունը մեծ վերջին օրը, երբ հավաքվածների անթիվ բազմության առաջ առնի իրենց իրական դեմքը, նայեք մեղավորներին, որոնք երբեք չեն դավանել Քրիստոսին, որոնք վեր են կենում իրենց անկողնիներից ու մատնացույց անում ուրացողներին, ահա նրանք ասում է մեկը, նրանք դժոխքում ավետարան են քարոզելու, ահա և նա շարունակում է մյուսը, որը քննադատում էր ինձ, իսկ ինքը կեղծավոր դուրս եկավ, ում եմ տեսնում չարախնդում է երրորդը, նա ևս այստեղ է, ով այցելում էր բոլոր հավաքներին, հպարտանում էր հավիտենական փրկությամբ, հապա նրան նայեք, ավելի մեծ ծաղրանք, քան այն օրը, երբ սատանան կեղծավորների հոգիները քարշ կտա դեպի կործանում, սատանայական ծաղրողները չեն արտահայտի։ Բունյանը վարպետորեն ներկայացնում է այս տեսարանը, մատնանշելով դժոխքի նախամուտքը տանող դուռը, 7 դևերը կապեցին անօրենին 7 պարաններով։ Հեռացին երկնային քաղաքի ճանապարհից, ուր ինչպես նա վստահեցնում էր, ինքը գնում էր և քարշ տվեցին դեպի դժոխքի դռան նախամուտքը։ Դուք Քրիստոսին հավատացողներդ զգուշացեք այդ ճանապարհից, փորձեք ինքներդ ձեզ, հավատքի մեջ եք արդյոք, քննեք ձեզ, Քրիստոսում եք դուք, թե ոչ, չկա ավելի հեշտ բան, քան ինքներդ ձեզ դատելիս քո հանդեպ ներողամիտ լինելը, բայց դու արդար ու անաչառ եղիր, արդար բոլորի հանդեպ, խիստ և պահանջկոտ քո հանդեպ։ Հիշիր, որ եթե ամուր հիմքի վրա չես կառուցում, ապա տանդ քանդվելու ժամանակ ավերվածությունը մեծ կլինի։ Թող Տերն այդ դեպքում քեզ անկեղծություն, ամրություն ու հետևողականություն տա, որ երբեք ինչ չարիք էլ որ քեզ դիպչի, չշեղվես ընտրյալ ուղուց։